Բարև ձեզ, առաջին դրատվականը շարունակում է աշխատանքը ուղիղ եթերում եւ կներկայացնեմ լուրերի հիմնական թողարկումը, չմոռանաք միանալ մեզ սոցիալական հարթակներում, հետևել մեր Telegram-ի անալիքին, ինչպես նաեւ բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքներին։ Լեռնային Ղարաբաղի հայերը շարունակում են ապրել իրենց հայրենիքում եւ միջազգային հանրությունն էլ սկսել է ավելի ու ավելի հստակ արձանագրել Լեռնային Ղարաբաղի հայությանը էթնիկ զտումների ցեղասպանությանը ենթարկելու Ադրբեջանի քաղաքականությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այս մասին ասել է կառավարության նիստում, նա նշել է, թե ավելի առարկայական քայլեր են ակնկալում միջազգային հանրությունից, այդ թվում Ռուսաստանից, ում խաղաղապահ զորախումբը տեղակայված է Լեռնային Ղարաբաղում եւ Լաչինի միջանցքը սեփական վերահսկողության տակ պահելը նրա ուղիղ պարտավորությունն է։ Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակում Ադրբեջանի կողմից շարունակվում է արդեն 25 օր։ Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ հարուցած այդ գործողությունը միջանցքը ապաշրջապահելու կոչերի միջազգային լայն արձագանքի հարուցել։ Չնայած սրան Ադրբեջանը գործողություններ չի ձեռնարկում հարցը կարգավորելու ուղղությամբ։ Լաչինի միջանցքը փակելով Ադրբեջանը կոպտորեն խախտում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ իր ստանձնած ուղղակի պարտավորությունը, ինչը լրջագույն հարցեր է առաջացնում պաշտոնական Բաքվի պայմանագրունակության վերաբերյալ։ Միևնույն ժամանակ Ադրբեջանը փորձում է Հայաստանին վերագրել սեփական պարտավորությունները չկատարելու գործելակերպ, ինչը բացարձակապես մտածածին է։ Էական է նաև արձանագրել, որ Լաչինի միջանցքի փակման վերաբերյալ տարբեր պատճառաբանություններ են բերվում, բայց իմ համոզմամբ ամենախորը եւ իրական պատճառն այն է, որ Լեռնային Ղարաբաղի հայերը շարունակում են ապրել իրենց հայրենիքում։ Եվ միջազգային հանրությունն էլ սկսել է ավելի ու ավելի հստակ արձանագրել Լեռնային Ղարաբաղի հայությանը էթնիկ զտումների ցեղասպանության ենթարկելու Ադրբեջանի տեսանելի քաղաքականությունը։ Այս իմաստով մենք ավելի առարկայական քայլեր ենք ակնկալում միջազգային հանրությունից, այդ թվում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ Ռուսաստանի Դաշնությունից, ում խաղապահ զորախումբը տեղակայված է Լեռնային Ղարաբաղում եւ Լաչինի միջանցքը սեփական վերահսկողության տակ պահելը նրա ուղիղ պարտավորությունն է 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ։ Հարգելի գործընկերներ, 2022 թվականի դեկտեմբերի 30-ին իմ որոշմամբ Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամի կառավարման հարցում Լեռնային Ղարաբաղի ժողովրդին աջակցելու նպատակով աշխատանքային խումբ է ստեղծվել փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գլխավորությամբ։ Խումբը արդեն մի քանի նիստ է արել եւ կայացնում է իրավիճակից բխող հումանիտար բնույթի որոշումներ եւ գործունեությունը կշարունակի, որքան անհրաժեշտ է։ Անդրադառնալով ընդհանուր առմամբ տարածաշրջանում առկա իրավիճակին, պիտի կրկին վերահաստատեմ Հայաստանի Հանրապետության հավատարմությունը 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 2021 թվականի հունվարի 11-ի, 2021 թվականի նոյեմբերի 26-ի, 2022 թվականի հոկտեմբերի 31-ի Եռակողմ հայտարարություններին, ինչպես նաև 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի քաղաքակոմ հանդիպման պայմանավորվածություններին, որոնք արձանագրված են հանդիպմանը հաջորդած հայտարարության մեջ։ Պիտի ընդգծեմ նաև, որ Լաչինի միջանցքի շարունակական շրջափակումը այլ ավելի անհրաժեշտ է դարձնում Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք առաքելության գործողումը եւ անհրաժեշտ է շարունակական ջանքեր գործադրել այս ուղությամբ։ Հեռուստա լրագրող Էրիկ Անթարանյանը այս օրերին գտնվում է Արցախում եւ մենք փորձեցինք ուղիղ տեսակապ ապահովել եւ միանալ Ստեփանակերտ ու առաջին ձեռքից ստանալ տեղեկատվությունը։ Էրիկ, դու եթերում ես։ Ողջույն, Էրիկ։ Ողջույն, ողջույն բար։ Ինչպես է իրավիճակը Արցախում։ Քեզ շնորհակալություն, որ կարողացար միանալ եւ առասարակ դիմադրում եք, դիմակայում եք Արցախում, տոկունություն ուժենք մաղթում։ Ինչ իրավիճակ է այս պահին Արցախում, նաեւ պարենային անվտանգության առումով։ 25-րդ օրն է, արդեն պետք է հստակ գիտակցենք, որ սա անկախ մարդկանց ցանկությունից սննդի չմտելու պարագայում, իսկ մենք գիտենք, որ յուրաքանչյուր օր, ոչ միայն սննդ, ընդհանրապես շուտ 400 տոննա բեռ է մտել Արցախի Հանրապետություն Լաչինի միջանցքով, այսօր այդ հնարավորությունը չկա եւ սկսել է ոչ միայն առաջին անհրաժեշտության ապրանքների արդեն սակավությունը, այլ խանութները պարզապես դատարկվել են։
այսօր հենց երևի թե մի քանի ժամ առաջ ուղղակի մտա խանութ, տնտեսական մի քանի ապրանքներ գնել մարդկանց մոտ կար փոխմբռնում, խանութի վաճառողները փորձում էին մեկական օճառ վաճառել արդեն մնացած, այն ինչ որ մնացել էր դարակների վրա, մեկական օճառ վաճառել մարդկանց, մարդիկ դա անցալում էին, հասկանում էին, մեկական օճառ վերցնելով դուրս էին գալիս, այսպես շարունակվելու դեպքում ոչ միայն սննդային ապահովության խնդիր կառաջանա, այլ նաև առաջին անհրաժեշտության, երկրորդ անհրաժեշտության պարագաների խնդիր կառաջանա դրանից, բացի ավելի մեծ խնդիր կարող եմ համարել, թե պետք ինքս չծխողեմ սիգարետի բացակայությունը, սա հասկանալի է, որ մարդկանց նյարդային համակարգիրը բավականին լուրջ ազդեցություն է գործելու, պետք է շատ քաչ եւ հստակ գիտակցենք նաեւ, որ այսուհետ այլևս Արցախի տնտեսությունը առաջվանը չի լինելու, որովհետեւ այս շրջափակման հետևանքով նաեւ էկոնոմիկան տոտալ վերափոխվելու է, սա բավականին ավելի խորքային խնդիր է եւ մասնակիցները պետք է իրենց գնահատականները տան, այն առումով, որ ապրանք չլինելու պարագայում խանութներ կամ սպասարկման օբյեկտներ ուղղակի պետք է փակվեն, բայց միաժամանակ դա չմոռանանք, որ մեծ դրամային շրջանառություն է, այսինքն թե հարկերի տեսքով, թե վարձավճարների տեսքով, թե աշխատավարձերի տեսքով, աշխատավարձեր, որոնք նաև հարկերի տեսքով հետ են վերադառնում բյուջե եւ այլն, եւ այս ամենը մեծ թնջուկի պես աճելու է պայթելու եւ խոշորագույն դիֆիցիտ է գոյանալու արդեն իսկ 2023 թվականի կամ 24 թվականի նույնիսկ վիճերում։ Քաշ պետք է գիտակցել, կարծում եմ, որ սննդային անվտանգության տեսանկյունից նաև ագին գործ կանելու, սակայն դիզվարելքի բացակայության պայմաններում պետք է հասկանալ, որ գյուղատնտեսական աշխատանքներ նույնպես չեն կատարվելու։ Այս ամենը ասում եմ ընդհանրապես մի բանի համար, գոհար, որպեսզի մարդիկ հստակ պատկերացնեն, որ հումանիտար աղետը արդեն ոչ թե սարերի հետևում, այլ հումանիտար աղետը արդեն թակել է մեր բոլորի դուռը, եւ եթե որևէ հայ մարդու, որևէ ընդհանրապես մարդու հետաքրքիր է 120 000 մարդու շրջափակված դնելը եւ խնդրի մեջ հայտնվելը, ապա իրոք անհասկանալի է Հայաստանում այն տոտալ անտարբերությունը, որն այսօր տիրում է։ Ընդամենը 2 օր առաջ գրառումս Facebook-յան տիրույթում այն մասին էր, որ այս տիրույթը պետք է բացառապես այսօր օգտագործել մեկ նպատակի համար, եւ ուշադրությունը շեղող այլ նյութեր չպետք է հրապարակվեն, տարածիորեն ինձ չհասկանալով, այսինքն գրառման բուն իմաստը չհասկանալով, մարդիկ մեծ աղմուկ բարձրացրեցին եւ թեման սարքեցին կենդանասերների եւ Արցախի հարցը նույն հարթակի վրա դնելու, կենդանիների եւ Արցախի հարցը նույն հարթակի վրա դնելու, բայց խոսքը դրա մասին չէր, խոսքը նրա մասին էր, որ տարօրինակ է ինձ համար, բայց այսօր մեր հասարակությունը շատ ավելի լայն արձագանք է տալիս եւ բուրն արձագանք է տալիս կենդանիների թեմային կամ այլ թեմաների, ցանկացած այլ թեմայի, քան այն ինչ վերաբերում է 120 000 հայի, որից 30 000-ը երեխա է, որից մի քանի 100-ը ծանր վիճակում է թվող հիվանդներ են, որոնք արդեն առաջին բուժողության առաջացան խնդիր, առաջին բուժողության առաջացումն են եւ այդ խնդիրը չի լուծվում։ Այսպիսին է իրավիճակը։ Եթե ես կարողացա ռեալ նկարագրել, ապա մոտավորապես սա է, եւ այսօր օր առաջ պետք է ծեր խնդիրը ինչքան էլ արցացներն են տոկում, ինչքան էլ մենք հստակ նայելով ձեր բոլորի աչքերի մեջ ասելով, որ մենք այո կդիմանանք եւ իսկապես մենք կդիմանանք, սակայն պետք է հասկանալ դա ինչ պայմաններում է տեղի ունենալու, խոսքը միայն սննդի կամ ուտելու բանկը գտնենք, որևէ բանկը գտնենք Արցախը հարուստներ այդ տեսանկյունից, բայց ինչ պայմաններում է դարվում եւ արդյոք 21-րդ դարում երեխայի տարական պահանջը չպետք է բավարարվի, տեղաշարժի իրավունքը չպետք է բավարարվի, կրթության իրավունքը չպետք է բավարարվի, այս ամենը վտանգված է այսօր եւ դա բավականին լուրջ ու մանդարավ է։ Անկերտ ասած, ես երբ հետևում եմ սոցիալական ցանցերում իմ ընկերներին, իմ news feed-ին, ապա ես տեսնում եմ բացառապես նաև մտահոգություն, հիմնականում բոլորը բարձրաձայնում են խնդիրներ, փորձում են տարբեր լեզուներով, տարբեր հարթակներում բարձրաձայնել հումանիտար աղետի մասին, եւ դա ցանկացած եւ Հայաստանի եւ Արցախի քաղաքացիները այս հարցում տեսնում ենք, որ ես չի ասել, որ տարանջատում ինչ որ կա նպատակների առումով։ Սակայն նաև վերադառնանք տնտեսական մոդելի, Արցախի տնտեսական մոդելի այդ տրանսֆորմացիայի, որի մասին դու խոսեցիր։ Այս հարցերը ներկայացվում են Արցախի համապատասխան ինստիտուտներին, ինչպես են պատկերացնում, ինչպես պետք է Արցախը դառնա ավելի ինքնաբավ այս առումով, ինչպես այդ տնտեսությունը ձևափոխվելու։ Դա բնականաբար պետք է հարցնել արդեն մասնագետներին, ես ինքս նշեցի խոսքումս, որ տեսնում եմ ինձ համար գոնե հասկանալի, որպես ուղղակի լրագրող, հասկանալի ապագայում
հաստատ այդ ձևափոխումը տեղի ունենալու է, ես չեմ կարծում, որ նստած մարդիկ, այլ կերպ ասած այսօր այդ հարցի պատասխանատուները դրա մասին չեն մտածում, ավելին ես կարող եմ ասել, որ մարդկանց շրջանում այդ հարցերը հնչում են, որ դու իրենց հետ զրույցում խոսում ես, այդ հարցերը շոշափվում է, կա դրա գիտակցումը, ու անհրաժեշտությունը փոխվում է, գիտակցումը կա, բնականաբար, ես ավելի շատ շփվում եմ սպառողների հետ, եւ նրանք հասկանում են, որ վաղը մյուս օրը ունեն աշխատողներ, ունեն աշխատակիցներ, որոնք պետք է ստանան աշխատավարձ, սա արդեն դառնում է անհնարին, այսինքն ամբողջ ցիկլն է դառնում փակվող, հասկանում ես, այսինքն այս մասին արդեն պետք է շատ բարձր մակարդակի վրա մտածվել, ինչ վերաբերում է սննդային անվտանգության հարցերին, օրինակ այսօր խորհրդակցում էինք ներկայացուցիչներից մեկի հետ եւ հասկացանք, որ արդեն պետք է շատ արագ տեմպերով մտածել օրինակ այն տիպի սննդատեսակների մասին, որոնք հնարավոր է կարճ ժամանակում աճացնել նույնիսկ ոչ բարբեր հողի պայմաններում, այսօր դրա հնարավորությունը կա, սունկ, լոլիկ, վարունգ եւ այլն, այսպիսի տեսակներ կան, որոնք որ շատ արագ են աճում անգամ ոչ ջերմության պայմաններում, մի խոսքով այո, սա լրջագույն փորձություն է, որին ենթարկվեց Արցախը, ես չգիտեմ ինչու նախկինում չի արվել կամ հիմա չի արվել կամ հիմա ինչ պետք է տեղ ունենա, սակայն այն որ այս փորձությունից հետո այլևս այս միավորը, այսինքն 120,000 բնակչությամբ Արցախի հանրապետությունը պետք է ապրի բոլորովին այլ կյանքով, սա արդեն պարզ է։ Իսկ ինչպես են այս ճգնաժամային իրավիճակում աշխատում Արցախի ինստիտուտները։ Ստեղծված է օպերատիվ շտաբ, որը հանրակարձագանքման նաև հեռախոսահամար ունի 119 և Արցախի հանրապետությունում գտնվող բոլոր այն մարդիկ, ովքեր այս կամ այն խնդրով ուզում են դիմել, կարող են զանգարել այդ հեռախոսահամարին, որքանով ես ներհայակ եմ, բավականին օպերատիվ կերպով արձագանքներ գտնում են հնարավորության սահմաններում, պաստային ֆոնդերի միջոցով ինչ-ինչ խնդիրներ, որոնք որ հրատապությունն են լուծվում են, Բարք Աստծո, կա նաև Արմիր Խաչի միջազգային կազմակերպությունը, որը երբեմն համաձայնվում է ամենածանր հիվանդներին տեղափոխել, և այս հարցում կարծես թե ոչնչ չենք ունենում, սակայն դա լուծում չէ, բոլորս էլ հասկանում ենք, որ միջև չվերականգնվի ազատ տեղաշարժի իրավունքը, ընդ որում իրավունք, որը ամրագրված է նոյեմբերի 9-ի պայմանագրով, սա այս խնդիրը լուծում չի ունենա, հիմնական լուծում չի ունենա։ Նոյեմբերի 9-ի պայմանագրի համաձայն Լաչինի միջանցքը ռուս խաղապահների պատասխանատվության գոտուներքը է գտնվում, այս առումով արցախցիների տեսակետը, կարծիքը, դու նրանց հետ զրուցել ես, ինչ են նրանք այս առումով մտածում և ինչպիսին է հարաբերությունը ռուս խաղապահ կոնտինգենտի հետ։ Բար ինչ է լինի Հայաստանում, պետք է հասկանալ մի բան, որ այսօր իսկապես անվտանգության լրջագույն, այսինքն ամենալրջագույն սպառնալիքները կախված են Արցախի գլխին և դրա երաշխավորության մեծ մասը այսօր ընկած է հենց ռուս խաղապահների ուսերին, և այստեղ որևէ հակառուսական տրամադրություն ի սկզբանե չի կարող լինել, որովհետև տարածիորեն մենք կախված ենք, այսինքն այսօր Արցախի անվտանգությունը կախված է ռուս խաղապահներից, այնպես որ եւ նաեւ միաժամանակ շատ մեծ սպասելիքներ նույնպես պետք է չունենալ, որովհետև հասկանալի է, որ ընդհանրապես 2000-ից էլ պակաս քանակով զորախումբ այստեղ ունենալով, ռուս խաղապահները փորձում են ամեն դեպս իրականացնել իրենց վստահված մանդատը, և նաև ակնկալիքները պետք է հասկանալ հստակ, խաղապահի առաքելությունը դա երկու երկրների միջև մի երկիրը ընտրել և այդ երկիրը պաշտպանելը չէ, այլ այդ երկու երկրների միջև որևէ տեսակի կոնֆլիկտ առաջանալու դեպքում հնարավորինս հանդարտեցնել և խաղ վիճակը պահելն է, սա ամենայն դեպս իմ հասկացությամբ, ակնկալիքները շատերի մոտ տարբեր են, մտածում են, որ պետք է ռուս խաղապահ զորախումբը, չգիտես ինչու, զբաղվի բացառապես Հայաստանի պաշտպանությամբ, բայց դա այդպես չէ, այլ բան, որ ամրագրված է այո Լաչինի միջանցքի, Հայաստանի պաշտպանության չէ, ռուս խաղապահները Լաչինի միջանցքի ազատ տեղաշարժը պետք է ապահովեն, ըստ ամրագրված պաշտպանության, այո, այդ առումով հուսով եմ ամենայն դեպս, որ վաղ թե ուշ այդ իրավունքը վերջապես կվերականգնվի, թե ինչու այս պահին դա չի վերականգնվում, դա ես չեմ կարող ասել։
Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հաղորդագրություններ տարածել, որ բանակցությունները շարունակվում են Լաչինի Միջանցքի վերաբացման շուրջ Հայաստանի և Ադրբեջանի միջև, սակայն Ռուբեն Վարդանյան, պետնախարար Ռուբեն Վարդանյանը այսօր հարցազրույց էր տվել և նշել, որ բանակցություններ չկան, այդ որպես այդպիսին ճանապարհ շարունակում է փակ մնալ և փաստացի հերքում է այդ հայտարարությունը։ Իրականում ի՞նչ է կատարվում։ Որտեղ այստեղից դժվար է հասկանալ ինչ է կատարվում տեղում։ Ինձ նույնպես դժվար է հասկանալ, որովհետև այդ գործընթացն ինչ եմ հետևել ցավոք։ Փորձել եմ կենցաղային մակարդակով մարդկանց հետ շփվել, Խոսենք այն թեմայի շուրջ, որը նաև մեր մասնագիտությանն է վերաբերում, տեղեկատվական պատերազմին, միջազգային հանրության իրազեկմանը։ Ես զրուցում եմ այսօր փորձագետներից մեկի հետ, նա նշեց, որ այս գործում շատ առանցքային նշանակություն կարող է ունենալ հենց պետնախարար Ռուբեն Վարդանյանի կերպարը և կապերը, ու հնարավոր է, որ Ավրորայի միջոցով ծա ավելի հանրայնացվի Արցախի այս բլոկադան, այսինքն հավաքվի թեկուս տեսակոնֆերանսի ձևաչափով Ավրորայի բոլոր մասնակիցները, որ ինչպես գիտենք հումանիտար բնույթ է կրում, ու այս ամենը դրա միջոցով ներկայացվել։ Ինչպես ես գնահատում սրա հավանականությունը հենց ինֆորմացիոն պատերազմի ու բարձրաձայնման տեսանկյունից։ Այո, այսօր պատերազմը հատկապես տեղափոխվել է նաև ինֆորմացիոն դաշտ, սա արդեն իրողություն է, որի մեջ մենք ապրում ենք, այդ առումով եկեք բաժանենք մի քանի բան։ Մեր Ռուբեն Վարդանյանը չէ, որ այդ ինֆորմացիոն պատերազմի մասնակիցը, յուրաքանչյուր արցախցի այսօր պետք է դառնալ այդ պատերազմի մասնակիցը, մասնավորապես եթե կան նաև լրատվամիջոցներ, որոնք որ Արցախում աշխատում և գործում են, ես, եթե խոսենք մասնավորին դեպքի մասին, փորձում եմ օգնել Արցախի հանրային հեռուստատեսությանը հնարավորինս շատ նյութեր տեղադրելու և այդ նյութերը բաց առանց որևէ լոգոտիպի տեղադրելու հատուկ դրա համար նախատեսված սերվերում, իդեպ որից օգտվում է նաև ծեր լրատվական ծառայությունը, շնորհակալություն դրա համար, օգտվում են 30-ից ավել հայկական լրատվամիջոցներ և նաև դրսի լրատվամիջոցներ։ Այսինքն, լրատվամիջոցներն այսօր քիչ թե շատ կարողանում են օգտվել ցավոք սրտի միակ ռեսուրսից, որը որ կա այսօր Արցախում և գործում է, դա Արցախի հանրային հեռուստատեսությունն է, իհարկե նաև իր կից հանրային ռադիոն և նաև Արցախ պրեսն է այստեղ բավականին լուրջ գործ կատարում, Արցախի տեղեկատվական շտաբը, որ անմիջապես կցված է արդեն օպերատիվ շտաբին և հաղորդում է տեղեկություններ, նույնպես հասցում է հաղորդել տեղեկություններ, իսկ Ռուբեն Վարդանյանը ինքն իր անունով արդեն իսկ միջազգային տարբեր դատամիջոցների բազմաթիվ հարցազրույցներ է տվել, իմ հաշվարկով մոտավորապես, եթե ոչ ամեն օր, ապա 2 օրը 1 մենք միջազգային որևէ կարևոր հեռուստաալիքի կամ դրատամիջոցի եթերում դսում ենք Ռուբեն Վարդանյանի անկամոտալ լեզով տրված ինտերվյուները, ամենավերջինը Թարմը, որ կար Fox News-ը և France 24-ն էին կարող են առանձնացնել, ռուսական բազմաթիվ լրատվամիջոցներ, որոնք որ տալիս են իսպանական լրատվամիջոցներ, տալիս են հարցազրույցներ, սա այն ինչ իրավիճակի մասին տեղեկություններ հաղորդում է հենց ինքը պետնախարարը իր կապերի միջոցով։ Ինչ վերաբերում է Ավրորային, ոչ կարծեմ, եթե չեմ սխալվում, չեմ տիրապետում այդ ինֆորմացիային, բայց Ավրորայի մասնակիցները արդեն իսկ միացյալ նամակով դիմել են միջազգային հանրությանը, կոչ անելով ապաշրջափակել, իսկ ինչ վերաբերում է գլոբալ մեծ ֆորումին, ապա աշխատում ենք այդ ուղղությամբ, ես կարծում եմ, որ պետք է գալ համաձայնության, կլինեն պայմանավորվածություններ և կասեմ, թե ինչպես է պետք այդ ֆորումին մասնակցել, ամենայն հավանականությամբ բոլոր լրատվամիջոցները, հասարակական բոլոր միավորները պետք է միավորվեն այդ օրը և այդ օրը պետք է լինի ամբողջ աշխարհի ուշադրությունը Արցախի վրա սևեռելու օր, որովհետև եթե լավ չենք պատկերացնում, ապա ասեմ, որ 30 օր շրջափակված լինել և ինքնաբավ տնտեսություն չունենալ այս պարագայում իսկապես հումանիտար աղետ է։ Գաղափարը լավն է, գաղափարի շուրջ արդեն իսկ աշխատում են իրականում, բայց նախապես կտեղեկացնենք։ Մոտավորը պարզ չէ, թե երբ դա տեղի կունենա։ Օրը դեռևս հստակեցված չէ, որքանով հասկանում գաղափարը։ Շնորհակալություն, Էրիկ, նշեմ նաև, վստահ եմ կարդացել ես, որ Civilitas Foundation-ի ֆինանսավորմամբ խոսում է հանրությունը Արցախյան կոնֆլիկտի ներկան և ապագան հեռախոսային հարցման արդյունքների հետազոտությունն են հրապարակվել, և ըստ դրանց Հայաստանի ու Արցախի բնակիչները ընդհանուր առմամբ համակարծիք են հարցերի մեծամասնության շուրջ, այդ թվում նաև Արցախի համար կապը գնացել էր, չէի լսում ինչի մասներ խոսում։
Civilitas Foundation-ի ֆինանսավորման հարցումների վերաբերաբար Հայաստանի եւ Արցախի բնակիչներ համակարծիք են Արցախի շուրջ ծավալված իրադարձությունների հիմնական հարցերի վերաբերյալ։ Վստահ եմ դու դա հետևել ես, կարդացել ես։ Լավ է, որ դերևս հասարակությունը համակարծիք է, տարանջատում մեծ չկա, սակայն կա անտարբերություն, ամեն դեպքում, եթե վերցնենք դեկտեմբերի 25-ի կամ հոկտեմբերի 30-ի հանրահավաքները Արցախում եւ Արցախի հարցով հանրահավաքները Հայաստանում կամ Երևանում, կան նաեւ Եվրոպայի կամ Ամերիկայի Միացյալ Նահանգների տարբեր անկյուններում, ապա ցույց է տալիս, որ եթե Արցախում կա հստակ հասկացություն, հստակ միահամուռ կերպով հարցի շուրջ միախմբվելու կամք, ապա Հայաստանում ես դա չեմ տեսնում։ Անգամ Արցախի հարցով Արցախի երիտասարդների ընդամենը 100 հոգանոց երթ է տեղի ունենում, սա ոչ միայն կարծում եմ այնտեղ մարդկանց մեղավորությունն է, նաև կարծում եմ լրատվական դաշտի եւ ընդհանուր դաշտը, հասկանում եք, չի ապրում եւ չի շնչում Արցախով այն, ինչը ըստ իմ հասկացողության պետք է լիներ։ Ինչու է դա այդպես, կարծում եմ դու էլ պետք է փորձես պատասխանել դրան, որովհետեւ եթե 1 կամ 2 կամ 3 դրատվամիջոց դրան անդրադառնում են եւ դա օրվա թեմա չեն սարքում, այլ օրվա թեման բոլորովին այլ է, դա չի նշանակում, որ այդ օրակարգը պետք է ձևավորվի։ Որն է խնդիրը, ես քեզ կարող եմ հարց ուղղել եւ իսկապես փորձել հասկանալ, ինչու Հայաստանում դա չի ձևավորվում։ Ես կարծում նաև որոշակիորեն տարբեր օբյեկտիվ սուբյեկտիվ պատճառներով պայմանավորված 2020 թվականից հետո Հայաստանում քաղաքական ապաթիա է ձևավորվել, ու սա է նաև դրա խնդիրը, դա նաև ամենավտանգավոր երևույթներից մեկն է, քաղաքական ապաթիան։ Ես չեմ կարծում, քաղաքական ապաթիան կապ ունի հարուստյան 1000 մարդու ճակատագրի հետ, եւ այսօր դրան ուշադրություն դարձնելը իսկապես մի քիչ անհասկանալի է ինձ համար։ Սա քաղաքական ապաթիան մի կողմ, բայց այսօր պետք է հասկանալ, որ քո հայրենակիցն է այնտեղ, քո հայն է, Միսնու Արյունն է, լավ ի վերջո 120,000 մարդ է, որից 30,000-ը երեխա է այնտեղ, եւ նրանք կանգնած են լրջագույն վտանգի առջև։ Ինչը էլ կարող է ավելի կարևոր լինել, քան դա, եւ ինչու այս կամ այն հարցը Facebook-ում կարող է մի ամբողջ օր քննարկվել, բայց չքննարկվել այս հարցը, պարբերաբար այլ զուտ ինչ-որ կղզյակային գրառումների տեսքով հայտնվել այս կամ այն օգտատիոչ մոտ։ Եվ ի վերջո, ինչու պետք է Facebook-ն այդ տեսակի հարցերը, այլ ոչ թե դուրս գան արդեն համահայկական մասշտաբի։ Քաղաքական ուժերը գուցե պետք է ակտիվ լինեն բոլոր, եւ ընդդիմադիր դաշտը, եւ արտախորհրդարանական ուժերը պետք է այս առումով ակտիվ լինեն, գուցե հարց ուղենք։ Եվ չնշեցիր իշխանությունը։ Եվ իշխանություններին ամենաառաջին պատասխանատվությունն է իշխանությունների վրա, որ պետք է նաև կոնսոլիդացիա տեղի ունենա այս առումով հանրային։ Մենք գիտենք, որ Հայաստանը այս առումով լրջագույն խնդիրներ ունի հենց իր ներքին խնդիրների համատեքստում։ Շնորհակալություն, Էրիկ, հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ on-line տեսակապով զրուցեցինք Ստեփանակերտ, Ստեփանակերտում բլոկադայի մեջ գտնվող իմ գործընկեր հեռուստալրագրող Էրիկ Անթարանյանի հետ։ Շարունակում ենք թողարկումը։ Ադրբեջանը գործում է բացարձակ անպատիժ, անտեսելով միջազգային կազմակերպությունների եւ պետությունների հայտարարությունները։ Այս մասին Թվիտերյան իր միկրոբլոգում գրել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Այս իրավիճակում միակ իրատեսական քայլը Ադրբեջանի դեմ պատժամիջոցների կիրառումն է։ Միջազգային խաղացողները պետք է որոշեն, կարևոր են սովի մատնված մարդկանց կյանքը, թե տնտեսական կամ այլ շահեր, գրել է նա։ Ֆիլիպ Ռիքերը հեռանում է Կովկասյան բանակցությունների գծով ավակ խորհրդականի պաշտոնից, այս մասին հայտնել է պետքարտուղարության խոսնակ Net Price-ը։ Դեսպան Ռիքերի հեռանալը ոչ մի կերպ չի խարխլում հարավային Կովկասի տարածաշրջանի անվտանգ, կայուն ժողովրդավարական, բարգավաճ եւ խաղաղ ապագան խթանելու հանձնառությունը։ Միացյալ Նահանգները շարունակում է երկկողմ համագործակցությունը համախոհ գործընկերների հետ, դյուրացնելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ուղիղ երկխոսությունը եւ լուծումներ գտնելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության առնչվող կամ դրանից բխող բոլոր հիմնախնդիրներին, ասել է Price-ը։ Միացյալ Նահանգները շարունակում է մտահոգված մնալ Լաչինի միջանցքի հասանելիության խաթարման եւ ստեղծված իրավիճակի հումանիտար հետևանքների առնչությամբ։ Սա խոչընդոտում է խաղաղության գործընթացը եւ խաթարում է միջազգային վստահությունը։ Կոչ են կանում լիարժեքորեն վերականգնել ազատ տեղաշարժը միջանցքով։ Ցանկացած հարցում առաջընթացի միակ ճանապարհը բանակցություններն են, նշել է պետքարտուղարության խոսնակ Net Price-ը։ Price-ը նշել է, թե պետքարտուղար Էնթոնի Բլինքենը առաջիկա օրերին Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հետ հեռախոսազրույց կունենա։
Ադրբեջանի արտգործ նախարարությունը մեկնաբանել է Հայաստանի դիվանագիտական գերատեսչության հայտարարությունն այն անհիմն որակելով, նշելով, թե դա նպատակ ունի միջազգային գործընկերների մոտ տարակուսանք առաջացնել և արհեստականորեն սրել իրավիճակը. Ադրբեջանական կողմը պնդում է, թե Ադրբեջանի տարածք ցանկացած առաքելություն ուղարկելու Հայաստանի կոչերը դիտարկում են որպես հերթական սադրանք ուղղված Ադրբեջանի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության դեմ. Հիշեցնենք, որ Հայաստանի արտգործ նախարարությունը երեկ հայտնել էր, թե պաշտոնական Երևանը անհրաժեշտ է համարում Լեռնային Ղարաբաղ և Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք առաքելության գործողումը տեղում հումանիտար իրավիճակը գնահատելու համար, ինչպես նաև ՄԱԿ-ի մարմինների համար Լեռնային Ղարաբաղ անարգել հումանիտար հասանելիության ապահովումը։ Ադրբեջանական կողմի պնդումները, թե Լաչինի միջանցքի իրականում բաց է, Երևանը միանգամայն անհիմն էր որակել։ Միջազգային հանրությանը ցավալիորեն չի հաջողվել դադարեցնել Ադրբեջանի կողմից շարունակվող ահաբեկչական պատերազմը, որը 21-րդ դարում սանձազերծվել է հայկական պատմական հող հանդիսացող Լեռնային Ղարաբաղում ապրող հայերի դեմ և իրականացվում է միջնադարյան ոճով պաշարման միջոցով։ Նման հայտարարություն են տարածել Միացյալ Թագավորության խորհրդարանի Լորդերի պալատի անդամ բարոն Հուի Քերոլայն Քոքսը, Լիվերպուլի Լորդ Ալթոնը, Լորդերի պալատի այլ անդամներ։ ՆԱՄԱԿ-ի հեղինակները նշում են, որ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի փակման հետևանքով առաջին անհրաժեշտության պարագաների սուր դեֆիցիտ է առաջացել և արդեն մահվան դեպքեր են տեղի ունեցել, Հայաստանում բուժօգնությունից օգտվելու հնարավորությունից զրկված լինելու պատճառով։ Քարնեգի հիմնադրամի առաջատար լուծաբան Ղարաբաղյան հակամարտության գիտակ Թոմաս Դվալը կարծում է, թե Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հետաքրքրված չէ նոր լայնամասշտաբ հակամարտությամբ։ Ազատության հետ զրույցում վերլուծաբանը նշել է, թե Ալիևը փորձում է հասնել նրան, որ եթե այն ինչ չստացվի բանակցություններով, փորձի այսպես ճնշել հայկական կողմին։ Հայաստանի և Արցախի բնակիչները ընդհանուր առմամբ համակարծիք են հարցերի մեծամասնության շուրջ, տարբերություններ կան միայն մի քանի հարցում։ Խոսում է հանրությունը Արցախյան կոնֆլիկտի ներկան և ապակա անհեռախոսային հարցման արդյունքներով հետազոտության համաձայն, հարցվողները Հայաստանում և Արցախում հիմնականում հավանություն են տալիս Արցախի անկախ կարգավիճակին, երկրորդ նախընտրելի տարբերակը Հայաստանի մաս լինելն է, երրորդը Ռուսաստանի կազմում հատուկ կարգավիճակով ընդգրկվելը։ Հարցին, թե Արցախյան հիմնախնդրի կարգավորումը որ երկրներից է կախված, ամենից շատ տրված պատասխանները եղել են Հայաստանից և Ռուսաստանից։ Արցախում հարցվողներն ավելի դրական վերաբերմունք ունեն Ռուսաստանի նկատմամբ, քան Հայաստանում հարցվածները։ Լեռնային Ղարաբաղում առաքելություն իրականացվող Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը շարունակում է առաջադրանքների կատարումը։ Ռուսաստանի Պաշտպանության նախարարության փոխանցումը զորախմբի հրամանատարությունը շարունակում է բանակցությունների հայկական և ադրբեջանական կողմերի հետ Ստեփանակերտ Գորիս ճանապարհով երթևեկությունը վերականգնելու հարցով։ Արցախի պետական նախարար Ռուբեն Վարդանյանը հերքում է Ռուսաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, որ զորախմբի հրամանատարությունը շարունակում է բանակցությունների հայկական և ադրբեջանական կողմերի հետ Ստեփանակերտ Գորիս ճանապարհով երթևեկությունը վերականգնելու հարցով։ Ըստ Ռուբեն Վարդանյանի, ճանապարհների բացման շուրջ բանակցություններ չկան։ Պետնախարարը նշել է, թե խանութներում ապրանք չկա։ Մենք կդիմանանք, սակայն պայմանները, որոնց մեջ ապրում են մարդիկ, շատ ծանր են, Նյուզ-ԵՄ-ին ասել է Վարդանյանը։ Իսկ Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը կոչով դիմել է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների առաջնորդներին կոնկրետ գործողություններ կիրառել միջանցքի բացման կամ օթային կամրջի Ստեփանակերտի օթանավականի գործարկման ուղղությամբ, ինչը թույլ կտա ձմեռային ժամանակաշրջանում փոքրիչ կանխելու Արցախում առկա հումանիտար տագնապալի ճգնաժամը, ասված է հաղորդագրության մեջ։ Հաջորդ շաբաթ կնշանակվեն Հայաստանի ներքին գործերի նախարարը և նրա տեղակալները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշել է, թե ոստիկանության և փրկարար ծառայության պետերը կստանան փոխնախարարի կարգավիճակ, ներքին գործերի նախարարը կունենա նաև երկու քաղաքացիական տեղակալներ։ Անպտղության հաղթահարման ծրագիրը, որը մեկնարկել է 2020-ին, այսուհետ բաց կլինի Հայաստանի բոլոր քաղաքացիների համար, անկախ բնակության վայրից, սոցիալական վիճակից, ամուսնական կարգավիճակից։ Կառավարությունը այսօր ընդունել է որոշում և պետության կողմից ֆինանսավորվող այդ ծրագրում առաջնահերթությունը, հիշեցնենք, մինչ օրս տրվել է զոհված զինծառայողների ընտանիքներին և սահմանամերձ բնակավայրերի բնակիչներին և ընդգրկել է շահառուների շատ փոքր խումբ։
44-օրյա պատերազմի առնչությամբ հարուցված 1600 քրեական վարույթների շրջանակում առնվազն 17000 անձ է հարձակվել։ Այս մասին հայտնել է քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամանը։ Նրա խոսքով 7-10-ից ավելի սպա մեղադրյալի կարգավիճակում են, դատավճիռներ դեռևս չկան։ Գլխավոր դատախազությունն ուսումնասիրում է Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանին պատկանող գույքի օրինականությունը։ Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդին հրավիրել են ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչություն։ Թե արքեպիսկոպոսի որ գույքն է կասկածելի, գերատեսչությունը չի հայտնում։ Ինքը Կճոյանը եւս տեղյակ չէ, թե խոսքը ինչի մասին է, ազատությանը ասել է նրա փաստաբանը, հրաժարվելով մեկնաբանություններ տալ։ Մայրաթոռից եւ Արարատյան հայրապետական թեմից եւս հրաժարվում են արձագանքել հոգեվորականի գույքին առնչվող ուսումնասիրությանը։ Հիշեցնենք, որ 2020 թվականին, երբ հոգեվորականին առանձնապես խոշոր չափով խարդախության եւ փողերի լվացման մեղադրանք էր առաջադրվել, մայրաթոռը հաղորդագրություններ տարածել, կոչ անելով հարգել նրա անմեղության կանխավարկածը։ Կառավարությունը նախատեսում է այս տարվա մարտի 1-ից մինչև մայիսի 12-ը անցկացնել պահեստազորայինների վարժական հավաքներ։ Նախագծի համաձայն հավաքներին ներգրավելու ավելի քան 3000 քաղաքացի։ Ի տարբերություն նախորդ հավաքների, այս անգամ վարժանքները կլինեն 25 օրով։ Անցած տարի Պաշտպանության նախարարությունը որոշել է Երամսիա հավաքների տևողությունը կրճատել և միաժամանակ դրանք պարտադիր դարձնել Հայաստանի բոլոր քաղաքացիների համար։ Հայաստանյան բանկերում եւ փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքը ամփոփող է։ 1 դոլարը գնում են առավելագույնը 400 դրամով, վաճառում 405 դրամով։ 1 եվրոյի արքը 415 դրամ է, վաճառքը 433 դրամ։ Ռուսական 1 ռուբլին գնում են 5.42 եւ վաճառում 6 դրամով։ Այսքանը ներկայացրեցինք տեղական լրահոսից։